Parlă în masa acțiune, s-a fost în tăscă vor adică, nu m-am dat de primat țazăr care este în masa acțiune, a fost în acțiune, a fost parțin a cât de fece, că ești nu m-am dat de primat, mi-a cațăr, și ne-a cheltuit în cea că am fost în jur, poate doar în atent al ațele de aia, ca vă spăți, să ți le cam țazăr, în bază, nu trebuie neapărat cu nere, în cea că am masă, instituțiune ca mele, doar ca vorbați ai în fest, vor să ai amenit participați în fete, vi-a trebuit ca mai e tu, vi-a trebuit ca mai mai cu credați în el, în ce vor își opta terenul, vor cum ei vorbesc mai cu nebanul. Ațoc este aici ca în fiind, e ațoc ne-a fost în fiuțul meu, în ghebă să ne mai închei pe ca a vorbat cu cineva într-o dată pe ramasă. Սկսեմ մասնակցությունից, մասնակցությունը այս ցուցանիշը թերևս Երևանի մայրաքաղաքի համար ամենացածրն է, այսինքն ես չեմ հիշում Երևանի մասնակցության նման ցուցանիշ, բայց կարող եմ ուղղակի ասել, որ վերջին ընտրությունների, այսինքն դինամիկան անթադ գնացել է դեպի նվազում։ Ավելին կարող եմ ասել, որ սա ընտրողների նկատում ունեմ, ընտրողը ազատ է, և բոլոր 475 տեղամասերից Երևանից սկսված է ուղիղ իրական ժամանակում հեռարձակում։ Այսինքն մարդիկ ազատ պայմաններում քվեարկում են, և ինչպես քվեարկելն է ընտրողի իրավունքը, այնպես էլ չքվեարկել։ Եվ կարող եմ ուղղակի զուտ որպես ընտրական գործընթացներին մասնակիտորեն տիրապետող անձ ասել, որ դապես ազատ և ժողովրդավարական ընտրությունները ամբողջ աշխարհում ունեն մասնակցության ցածր մակարդակ, որտեղ ընտրողը ինչպես կարող է իրեն հետաքրքրել մասնակցել, կարող է նաև չմասնակցել, դա ընտրողի որոշում է։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, տեսեք, ես ցավում եմ, որ մեր օգտատերերը վերջի տվյալ դեպքում, որ դա այդ տարածվել էր, վերջին 20 տարում ընդհանրապես ընտրության չի մասնակցել, որտեղ վերջին 20 տարում այդ քվեաթերթիկ 1, քվեաթերթիկ 2, ցուցակ 1, ցուցակ 2 վերջին 20 տարում միշտ փակցված է տեղամասերում, սեղաների վրա, դա քվեաթերթիկ տրամադրող հանձնաժողովի անդամի այսպես ենք համարակալումներն է, որը վերջի 20 տարում անդադ այդպես է, ու հավանաբար առաջին անգամ է տեղալ քաղաքացին ընտրություններին մասնակցել և այդ փաստը արձանագրել։ Ամեն դեպքում մենք ուղղակի պարզաբանում բացատրեցինք, թե դա ինչի, տեսեք, երբ որ վիճակահանությունն է իրականացվում տեղամասերում, նախապես վիճակահանությունը, որ իրականացվում է, այնտեղ 1200 և ավել ընտրող ունեցող տեղամասերում պիտի լինի քվեաթերթիկ տրամադրող 2 հանձնաժողովի անդամ, ցուցակները կրկին 2 մատյան է լինում 1200 և ավել ընտրողներ, և 2 մատյան է, այսինքն, և վիճակահանությունը, որպեսզի հանձնաժողովի անդամները իրենց գործառույթները իրականացնեն, կենտրոնական ընտրական հանձնաժողովի դեռևս 2017 թվականին ընդունված որոշմամբ այդ համարակալումները այդպես է, այսինքն քվեաթերթիկ 1, քվեաթերթիկ 2 և ցուցակ 1, ցուցակ 2, և վիճակահանությամբ արդեն որոշվում է, նաև այնտեղ կա նաև քվեատուփ վիճակահանությունը հանձնաժողովի անդամները, և արդեն 2 ժամը 1 հանձնաժողովի անդամները փոփոխվելով, այսինքն գործառույթները փոփոխվում է, և ուղղակի սեղանների դիմացը, սեղանը գրված է, թե տվյալ դեպքում գործառույթ իրականացնող, ասենք համարակալում ու դա նաև ցուցակ 1, ցուցակ 2-ը ինչով է պայմանված, որովհետև երբ որ համարները, սարքերը համարները տրամադրում են ընտրողին, ցուցակ 1 թե ցուցակ 2 արդեն համարով միանգամից ընտրողին ուղղակի ասում են մոտեցեք ցուցակ 1-ին, ցուցակ 2-ին, և ցուցակ 1-ի կողքը նստած է քվեաթերթիկ տրամադրող երկրորդ հանձնաժողովի անդամ։ Սա ես ինչպես հիշում եմ այս գործառույթը նույն կերպ իրականացել, նույն կերպ այդ սեղաններին փակցված են, բայց այս անգամ մեր քաղաքացիների, ես ճիշտն ասած
այս աղմուկից հետո արդեն հանձնացի մեր իրավաբանական ծառայության, ասես որ 17 թվականի այդ որոշման մեջ գուցե այսպես ենք լրացում անենք եւ գրենք քվեաթերթիկ տրամադրող, որպեսի հատկապես այսպես ենք շատ այսպես քաղաքացիների, ովքեր որ տենց այդ խնդիրը ուզում, կարծում եմ դրանից հետո այլևս երբեք որևէ մեկին այդ հարցը չի ուզի ու կապ չունենա, թե ընդհանրապես քվեաթերթիկները ըստ քաղաքական ուժերի որ համարն են, այսինքն դրա տակ որևէ մեկը այլևս չի փորձի ինչ-որ այլ բան։